Thank you.
շնորհավորություն ավելի սիրելի քաղաքացին։ Մաթում ենք բերում շարունակական անխափան գործունեություն, նորանոր ձեռքբերումներ, մեծ բեմեր եւ բազում ծափեր։ Ես շատ շնորհակալ եմ ձեզանից, շատ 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 անչափ շատ ուրախ եմ, շատ շատ հրաշ քաղաք է Գյումրին, հետաքրքիր ու անուշ, շատ համով ես իսկապես ուզում եմ շնորհավորեմ, այսինքն նախ շնորհավորեմ մեզ բոլորիս, շնորհավորեմ Գյումրին, բոլոր գյումրեցիներին, որտեղ ինչ որ դուք արել եք իսկապես հրաշք է, ես չգիտեմ աշխարհում ուրիշ ազգեր, ժողովուրդներ կան, կամ ուրիշ քաղաքացիներ, որոնք որ երկրաշարժից հսկայական դժբախտությունից հետո, երբ որ քաղաքի կեսը գնացել էր, ընդամենը մի քանի տարի հետո որոշեցին, որ պետք է Օլիմպոսը բարձրանան, ոչ թե սովորական քայլ անեն, ոչ թե սովորական ինչ-որ մի փոքրիկ բան ստեղծեն, այլ ձեռքը մեկնեն ամենաամենային, այսինքն ստեղծեն այդպիսի անհնարին պայմաններում ստեղծեն սիմֆոնիկ նվագախումբ։ Իհարկե դրա համար պետք էին մարդիկ, որոնք կոչվում են գյումրեցիներ կամ լեննագանցիներ, եւ այդ լեննագանցիների մեջ մարդիկ, որոնք դուք եք, կին ասեմ, եւ իհարկե չի կարելի մոռանալ եւ Լորիսի ճգնաժամ ներդրումը եւ Մելքեյանի եւ մնացած բոլորին, բայց ամենակարևորը, որ ձեզնից բացի բոլոր գյումրեցիները եւ հայաստանցիները բոլորն էլ իրականում ոչ ոք չի զարմացել, որ դուք այդ արել եք։ Լեննականը, որ ասում են լեն բառից, իսկապես լայն հոգու մասին է խոսքը, լայն մտքի մասին եւ լայն երազների մասին։ Սրբազանի հետ խոսում ենք այսօր, քաղաքը ավերակ էր եւ մարդիկ երազներ ունեին, մեկը եկեղեցական կենտրոն կառուցելու, մյուսը թատրոնը վերականգնելու եւ երրորդը իհարկե անհնարինը կատարելու սիմֆոնիկ նվագախմբի։ Ձեր խոստումը պահում եք հաճախակի Գյումրի գալու։ Ճիշտ է։ Իհարկե ուզում եմ այս առիթը օգտագործել եւ շնորհավորել մեզ բոլորիս, այսինքն մեզ բոլորիս, բոլոր հայերիս, բոլոր հայաստանցիներից եւ նախ եւ առաջ իհարկե գյումրեցիներին այս հոյակապ առիթով 25-ամյակի Գյումրու սիմֆոնիկ նվագախմբի։ Երբ որ երևույթի մասին ես մտածում, իհարկե բացարձակապես ոչ սովորական օր է այսօր, որտեղ եթե հետ գնանք ընդամենը 30 տարի երկրաշարժից հետո, եւ այս քաղաքի քեսից շատը չկար, հսկայական զոհեր ընդամենը 4-5 տարի հետո գյումրեցին որոշեց, որ ինքը պետք է սիմֆոնիկ նվագախումբ ունենա։ Դա հատուկ մարդիկ կարող են միայն անել, հատուկ ժողովուրդ, հատուկ կամքի ուժ եւ ընդհանրապես համառություն եւ նվիրվածություն ունեցող մարդիկ։ Շատերը այդպիսի դժբախտությունից հետո դեպրեսիայի մեջ են գնում տարիներ եւ տասնամյակներ, իսկ գյումրեցիները որոշեցին ոչ թե մի փոքր բան տանեն, այլ համարյա անհասանելի Օլիմպոս, սիմֆոնիկ նվագախումբ ոչ պակաս, եւ իրականացրեցին։ Առաջին անգամ լսեցի Գյումրու սիմֆոնիկին։ Առաջին անգամ կենթանի լսել էի ձայնագրություն, բայց իհարկե առաջին անգամ լսեցի, բայց ինձ համար բացի հոբելյանական օր լինելուց, սա ինձ համար շատ գեղեցիկ օր էր, ինձ համար եւ տիկնոջս համար, որ աշխատանքային օրվա վերջում ընդամենը 1.5 ժամ քշելուց հետո դու Գյումրիում ես բարեկամների, ընկերների հետ եւ հոյակապ երեկո ես անցկացնում շատ գեղեցիկ համերգ լսելով։ Ես կարծում եմ, որ մեր եւ Երևանից եւ Հայաստանի մյուս շրջաններից մարդիկ հաճախ պետք է գան այս մշակութային քաղաքը եւ թատրոն դիտելու եւ համերգ լսելու եւ ընդհանրապես վայելելու այս գեղեցիկ քաղաքը։ Հաջորդական երբ սպասեն գյումրեցիները ձեզ, արդեն դարձել եք տան անդամ։ Դա եթե տան անդամ եմ դարել, այսինքն մի ոդկս էստեղ, մի ոդկը ընդդեմ, այնպես որ եկեք օր չասեմ, ցանկացած օր։ Թող մի քիչ անակնկալ լինի։ 25 տարվա հրաշքը, որ դուք ստեղծել եք, չի կարող չզարգանալ այսօր, անպայման
աջակցություն կլինի։ Իսկ համերգա սրահի հարցը։ Այո, ես կարծում եմ, ճիշտ ասած, եթե դուք չասեիք, ես էի առաջարկելու։ Կարծում եմ այս քաղաքը համերգա սրահի կարիք ունի, որը իհարկե մեծ ծրագիր է եւ մեծ ջանքեր է պահանջելու, բայց եթե Գյումրին կարողացել է 25 տարի առաջ սիմֆոնիկ նվագախումբ ստեղծել, ինչու՞ չի կարող այսօր համերգա սրահ ստեղծել։ Ձեր ոդկը խերով է Գյումրեցու ասած, նենց որ հուսակ Շատ լավ։ Շատ արդյունք։ Բարև մնաք, ձեզ լավ օր։